Ուզում եմ ձեզ ներկայացնել մեր ծրագիրը, որը կոչվում է Ապշանքի Էկոայգի, ինչի համար Ապշանքի, որովհետև մենք փորձում ենք այն ձևի գերազանց և գեղեցիկ կառուցել այդ բոլորը, որ ով մտնի այնտեղ անկախ իրենից ապշի։ Ապշանքի Էկոայգին իրենից ներկայացնում է բաղկացած 31 յենտա կառուցվածքներից։ Եվ կոգորտի լոսի բուծարանը հանդիսանում է այդ ենտակառուցվածքներից մեկը։ Ուղղակի ցավալի է, որ բոլորը խոսում են կոգորտի լոսների մասին, բայց չեն խոսում մնացած ծրագրերի մասին, որոնք որ մենք ներտնելու ենք այգու մեջ։ Ինչ ենք մենք ներտնելու։ Բոլոր այն ենտակառուցվածքները, որոնք այսօր չկա Երևան քաղաքում, որի համար մարդիկ բողոքում են, չկա հանգստյան գոտիներ, չկա երեխաների համար խաղահրաբարակներ, չկա ասենք շների համար խաղահրաբարակներ, որպիսի ալիկային լողավազան, բացյոթյա ֆիթնեսի համար պայմաններ, հեծանվա հրաբարակներ, ուղիներ, այդ ամբողջը ծրագրի մասն է կազմում, որից նաև կազմում է այնտեղ գյուղատեսական որոշ բաներ, ասենք արևային այրոհիդրոդինամիկական ջերմոսները, որը շատ հետաքրքիր բան է, ջերմոսներ, որոնք աշխատում են առանց տակացնելու, նույն ձևի պտղատու այգիներ, բանջարանոցներ, ասենք ունենալու են ընտանի թռչունների համար հատուկ տեղեր, և վերջում մենք փորձում ենք Դաշտավան գյուղի դպրոցը դարձնենք բնապահպանական կենտրոն իր բոլոր։ Հիմա ինչի համար ենք մենք ընտրել կոգորտի լոսը։ Դրա համար ես ասեմ, ով է հիմնականում մեր շուկան։ Շուկան հիմնականում մենք ուղղորդվում ենք զբոսաշրջիկների վրա, հաշվի առնելով նաև մեր քաղաքացիներին։ Ինչի համար զբոսաշրջիկների համար և ինչի համար կոգորտի լոսը։ Մեզ պետք է մի խայթ, որպեսզի բոլորը հետաքրքրված լինեն այնտեղ գալու։ Եթե յուրաքանչյուր զբոսաշրջիկից գոնե 10-ից 2-ը կգա այնտեղ իր հանգիստը անցկացնելու համար, ամբողջ ծրագրի մեջ ամենառիսկայինը հենց հանդիսանում է կոգորտի լոսը։ Նա դանդաղ զարգացող կենտանի է, թանկագիր է, երկար տարիներ պետք է այդ կենտանում պահել, մինչև հասնի ինք արդյունաբերական մակարդակի։ Բնապահպանների հետ համաձայն չեմ, որ նրանք ասում են դա վերացող տեսակ է, տարեկան աշխարհում մորտում են 1,200,000 կոգորտի լոս։ Կա կոգորտի լոսներ, որոնք ապրում են բնության մեջ, և կան կոգորտի լոսներ, որոնք ապրում են ֆերմաներում, տնտեսություններում, այսինքն նրանք հատուկ հարմարացված են փակ պայմաններում ապրելու համար։ Հողը դեռ չեն գնել, պետությունը մեզ ոչ մի բան չի տալիս, մենք փորձում ենք առհասարակ պետության հետ գործ ունենալ։ Դա մասնավոր բիզնես է, մեզ ոչ մի բան պետությունից հարգավոր չի։ Ինչ ենք մենք վերցրել, մենք վերցնելու, ավելի ճիշտ, դեռ դա պրոցեսի մեջ է, մոտապես 20-25 հեկտար տարածք, որը 30 տարուց ավել անմշակ է, լրիվ հող էրոզիայի ենթարկված և անհնար է այնտեղ որևէ բան մշակել։ Մեր կողքից անցնում է Հրազդան գետը, որի կողքը կանգնել անհնար է Արայցիայի այդ հոդի և ամեն ինչին, այսինքն մենք ստիված ենք լինելու մաքրելու նաև Հրազդան գետը։ Պեկի հետ կապված խնդիր չունենք, ասենք ձեզ, խնդիրը ինչում նա կայանում, կայանում է կոտը։ Այսինքն, եթե դու ներկրում ես մի բան, պեկը ձեզ պիտի ներկայացնի դա կոտ։ Քանի որ սա առաջի դեպքն է, երբ բերում ես կոգորտի լոս Հայաստան, նրանք չունեն նման մշակված օրենսդրություն, ինչ է դա, թռչուն թե կենդանի։ Այսինքն, դու ներկրելու համար կա երկու ձև, կամ ներկրում ես թռչուն, ծումիս, կամ ներկրում ես կենդանի։ Մենք խնդրել ենք ուղղակի պեկին, որ ճշտեն, ինչ կոդի տակ մենք պետք է այդ ներկրենք։ Այդքան։ Եվ մենք արդեն ունենք պատասխան, եթե ծու ենք ներկրում ելնելու է թռչունի հետ կապված, եթե կենտանի կոգորտի լոս ենք ներկրելու, ուրեմն արդեն գնալու է կենտանո անվան տակ։ Այդ խնդիրը լրիվ լուծված է։ Աշխատում ենք մոտապես 3-4 տարբեր բուծարանների հետ, որտեղ թերթերը նույնիսկ գրում են, որ SSS, CTC հետ կապված, մենք ոչ մի պրոբլեմ չունենք, որտեղ մենք բնության կրկիտ չենք բերում։
Տանզանիայից, Կենիայից, Ուգանդայից, Զամբիայից, Աֆրիկյան երկրներից, որտեղ մենք բերում ենք Նեղոսյան կոկորտիլոս։ Տպավորություն է ստեղծվում, որ մենք սադիստներ ենք, կենդանիներին բերելու ենք, այստեղ մորտենք, ճարտենք։ Հա, եթե պետք չէ, մենք կարող ենք եւ չբերել, մենք կարող ենք եւ ծրագիրը չանել։ Հիմա դուք եք որոշող, արժե այդ ծրագիրը, մեզ պետք է նման այգի, մեզ պետք է նման Հանգստյան գոտի, թե պետք չի, եթե պետք չի, ինչի համար գումար մենք դնել։ Մենք ունենք մի քանի ծրագիր, որ այստեղ չհաջողվեց, բայց վրացիները տարան, մենք հիմա վրացիների հետ ենք անում այդ ծրագիրը։